Բարձր զս, եթերում մարտհարձուից նա արձազրուցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք Ամնիստենվարտի համաշխարհային քաղաքագիտության դոկտոր Հայաստանի արևելագիտների միության անդամ Արթուր Խաչիկյանին։ Բարձր զս, պարոն Խաչիկյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Մեր զրույցը սկսենք հիշեցումով, երբ մենք խոսում ենք արևմուտք թե Ռուսաստան օրենտացիայի մասին, Հայաստանի դուք նշում եք, եթե արևմուտքը պատրաստ է օժանդակել Հայաստանի ռեալ քայլերով։ Տիցուք ռազմական օգնություն, ապա կարելի է մտածել, բայց արևմուտքը ըստ էության չի պատրաստվում ապահովել Հայաստանի անվտանգությունը նաև ռազմական մատակարարումների առումով։ Տեսեք, դրանից հետո Ֆրանսիան հայտարարել է, որ պատրաստվում է Հայաստանին վաճառել զրահ մեքենաներ, հակաօդային պաշտպանության միջոցներ, ասեմ բաստիոն համակարգերի մասին է խոսքը։ Հիմա պարճ է թե քանի միավոր է պաշտոնական դերումս չկա այդ զրահ մեքենաները հասել են Հայաստան, չեն հասել Հայաստան, ինչ վիճակում են, բայց անընդհատ խոսվում է այդ մասին։ Հիմա պարոն Խաչիկյան, դուք կարծեն։ Տեսեք, արևմուտքը իդեմս Ֆրանսիայի արդեն մեզ ապահովում է ռազմական ուժով։ Դա շատ լավ է, շատ ողջունելի է, բայց եկեք նայենք թվերի։ Ես որըս այդ հատությունները կարդացի, օրինակ ֆրանսական թերթը Լեմոնդը գրում է, որ սա այս օկնությունը ուղղակի տրամադրվում է նրա համար, որ որպեսի հանգստացնել Ֆրանսիայի հայ, հայ համայնքը։ Եվ այնտեղ խոսում է երեք ռադարի մասին։ Քանի զրահ մեքենաներ ներում, ես չգիտեմ, եթե նրանք պատրաստ են Բավարիայի քանակով զրահ մեքենաներ վերցնել։ Նա նախ պետք է ինչ որ իսկապես բավարար քանակով այդ սինտեխնիկան լինի։ Երկրորդը պետք է դա ինտեգրվի ինդր, մեր ծորքերի կազմում։ Պետք է տրեյնինգներ անցկացվեն։ Այնտեղ կարող են համապատասխանությամբ ինչ որ չհամապատասխանողի problems լինեն։ Բայց եթե նրանք պատրաստվեն դանել, լա դա շատ ոչների։ Առայժմ ես այդ պիսի բան չեմ լսել։ Իսկ տասնյակ զրոյա մեքենայի մասին, հա։ Դա ո՞վ է։ Գիտեք համեմատության համար ես նայեցի 3, թե ինչ օգնություն է տրամադրել Ուկրաինային։ Նախ թվերը 240 միլիարդ եվրոյից գերազանց այո երկու տարվա ընթացքում եթե սա սկիզբն է դա շատ լավ է մենք տեսնենք որտեղ կգնա չէ պոսկգին, ենա, միավոր, է պրոցեսը 1000-ից ավելի տանկ եւ զրահ մեքենա 800 հետ անում միավոր հավիցներ թնդանոթներ պետրիոտ համակարգեր այդ հայմերսները այդ միայն մի միացար նահանգներից նայեք 109 բրեդլի զրահ մեքենա 31 აբրամս զրահ մեքենա in the sun strikers zra mekana բրիտանիայից մենակ տանկերը ասենք 14 challenger tank լեհաստան 14 leopardներ 14 wardiner 260 t72-ը միայն երկիր արի երկիր ֆրանսիայից 30 հատ cesar բանը հավիճերներ էլ չշարունակեմ ահրեդի թվերը տերքի հասկանալ ընդ թեր մասշտաբներ ավելի մեծ են հետաքեր կնի նրանք պատրաստ կլինեն այն այնpիսի քանակով մեծ ապահով լի որ մենք իջոբան կարողանանք հակադրել եւ եթե մենք ռուսների դեմ կռվենք miցե ապահով են պարոն Խաչիկյան ռուսները հնարավոր է ռուսները իմ մեդ դեմ չեն կռվի նրանք սուղի գազը եւ լույսը կանջատեն եւ կտեսնեմ այդ ինչերներով եւ հիմա նայենք Թուրքիայի ուժերին Թուրքիան ունի 2200 զրահ մեքենա եւ տանկ 2200 եւ դու գիտեք որ մենք այստեղ գործունենք Թուրքիայի հետ Ադրբեջանը միայնակ այսպեսի բան չի կարողանալ 3200 հրետանո միավոր մոտ 1000 ռազմական ինքնաթիռ որից 205 կործանիչ հազարավոր անօթաչու միավորը։ Այսինքն գիտեք մենք ժամանակին ֆիզիկոսների, մաթեմատիկոսների ազգ ենք։ Անկամ Հայտնի ռեժիսոր ռուս Անդրեյ Տարկովսկու մոտ սովետական ֆիզիկոսի դերը կատարում էր Սոս Սարկիսյանը, որտեղ այն ժամանակ Հայաստանը դписьի հինակություն ուներ, որ մենք գիտնականների ազգ ենք։ Այս թվերը դժվար չէ համեմատել։ Այսինքն եթե ձեր վրա կարողիկալ 2200 տանկ եւ դուք ունեք մեխանիզմի մեքենա, դա նայեք հարաբերությանը։ Եթե նայեք միայն ռազմական բյուջե այսպես 1:40-ն է մեր եւ Թուրքիայի։ Այսինքն եթե նրանք պատրաստեն բավարար չափով այդ օկնություն դրամատիզ, իզ ողջունեմ։ Այո, ཐողան։ Ձեր խոսքից տպավորությունս տեսած վեց հենց սկզբից հա որ սա ավելի շատ նման է իմիտացիայի օկնության։ Կամ ça ինչ որ գործողության սկիզբ է, կամ ça խորերթանշային օկնություն է, որը ուղակի արվում է նաեւ որ Հայաստանի հայ հայաման, Ֆրանսիայի հայ համայնքը գող լինի։ Գիտեք ինչն է հարցը, ես հանդիպեցի Ֆրանսիայի հայ համայնքի ներկայացուցիչներից մեկի հետ եւ նա ասեց, որ նրանք անընդհատ խոսում են Ֆրանսիայի տարբեր քաղաքական գործիչների հետ եւ պաշտպանության նախարարության դիվանագիտների հետ, նրանք իրենց ասում են՝ մենք ça անում ենք նրա համար, որովհետեւ մենք ճանաչում ենք հայերին, մենք այստեղ հայ ընկերներ ունենք որտե ֆրանսայում կան հայ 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 մայք կա որի մենք գնահատում ենք 500.000 մարդկա հա այնտեղ մենք գնահատում ենք մենք դես գնահատելով ենք սա անում սա վտանգ ինչն է նայե ընդրությունների դրամաբանությամբ չէ հա այո զայները չի խանգարի իհարկե զայները բացարձակ չի խանգարի հայերի նույն բանը արվում է լոս անջելեսում միացել նանգերեմ չէ երբ որ այդ անիմաստ ձևաբաներն են ընդունվում ռեզոլյուցիաներն են ընդունվում បាន adzever, որ ոչ մի անի չի বেরում, նրանք ասում են, որ հայերը իրենց զաների տանն են։ Ես չեմ ասում, որ նրանք ված մարտիկ են կամ ça ված բան է, բայց պետք չէ չափազանցնել։ Եթե երկիրը ունի կենսական շահեր որևէ ռեգիոնում, նա ված թե ուշ հետ է քաշվելու։ Եվ դուք մնալու եք մենակ ձեր աշնամու հետ։ Ինչպես 1920 թվականին երբ Ֆրանսիան դուրս եկավ Կիլիկայից եւ հային երկրորդ անգամ ծերածpanեցին, բայց Ֆրանսիան դուրս չեկավ Սիրիայից եւ Պաղեստինից, քանի որ Լիբանանից, քանի որ համարում էր դա իր քենսական շահերի գոտի։ Անգլիան հետ քաշվեց Կովկասից մés սադրեց Թուրքիայի դեմ մեկ բաթ վեցին։ Անգլիան հետ քաշվեց, բայց Իրաքից դուրս չեկավ, որտեղ այնտեղ կա նաֆտ։ Հասկանու՞մ եք։ Եթե եթե ձեր ընկերը վախթե ուշ հետ քաշվել, դուք գիտե՞ 2 տարի հետո եւ 500.000 մարդ հետո, բայց հասկացել են, բարոն Խաչիկյան։ Չգիտեմ, որ թե հիմա արդեն բողոքում են, որ դուք մեզ ինչու չեք ուզում օգնել։ ու Իսկ այնուտքը պարզում է, որ սպառվել են ռեսուրսները։ Իսկ Ուկրաինան տասնյակ տարիներ հիմա կունեն այդ դեմոգրաֆիկ այս katastrof-ան այնտեղ։ 500.000 մարդ եմ ասել, արդեն կանանց են տանում front։ Դուք պատկերացնու՞մ եք ինչ ինչ վիճակում են գտնվում նրանք։ Այդ էփի շեշտ մենք արկով 1920 թվականին ֆրանսիական գլխավոր շտաբը որոշում է կայացրել Հայաստան ուղարկել մի քանի միլիոն փամփուշտ դժվար է ասել հասել է թե չի ասել բայց դրանից մի քանի ամիս անց առաջին հանրապետությունը կործանվեց պարոն Խաչիկյան դուք նշեցիք Թուրքիայի թվերը ռազմական կարողությունների մյուս կոմիտեց հարց է առաջանում այդ ինչքան պետք է մայս մտա կարարեմ որ կարողանանք ռազմական առումով դիմագրաւ են քա թուրքերին այստեղից հարցը առաջանում դաշնակիցների այ պետք է ունենաս համապատասխան çapով ինչ որ զինտեխնիկա միավորներ եւ այլն եւ այլն բայց դրա հետ պետք է ունենաս նաեւ դաշնակից ճիշտ է հա հիմա ասում են ռուսները լավ դաշնակից չեն թուրքերի հետ համագործակցում են նրանց շահերը համընկնում է հետեւաբար մեզ դժվար թե աշխանեն հետեւաբար մենք պետք է գտնենք լավ դաշնակիցներ արևմուտքում ովքեր նույնիսկ մեկ զանգի միջոցով կարող են թուրքերին կամ ադրբեջանցիներին կանգնացնել artsk այս պարագայում արևմուտք իդեմես եվրոպայի միացիարնացաների լավ դաշնակիցներ չեն դաշնակից իհարկե պետք է միայն տեխնիկայով այս հարցը չի լուծվի այս Theft ուժերի շատ մեծ տարբերություն կա մեր <ETL> մեր <-tiny> զինուժերի թիվը <tiny> եւ Թուրքիայի զինուժերի թիվը, Ադրբեջանի զինուժերի թիվը դա 21-ի է, կարծեմ, բավականին մեծ զարբերություն <ETL -tiny> է։ Միայն զինտեխնիկայով հաշիվ չի լուծվի։ Պետք է լինեն դաշնակիցներ։ Դաշնակիցներ, ովքեր այստեղ ունեն կենսական շահեր։ Ելք Բիսմարկը Բերլինի կոնգրեսի ժամանակից դեմ դուք պատմություն ծիր 1 1878 թվականին իր հետ խոսում էին այդ կոնգրեսի ժամանակ Բալկանի ժողովրդների մասին Բալկանյան։ Նա ասում էր, գիտեք, ես չեմ ուզում այդ վայրի ցեղերի մասին խոսել, որտեղ նրանք արժանի են 1 Pomeranian զինվորի ոսկորներին։ Նա չի ուզում, որ այնտեղ գերմանացի զինվոր մահանա, որտեղ անտեր Վորվես Շաչունի Գերմանիան նույն բանը Չמברլեն երբ հանձնեց Չեխոսլովակը, ասում էր մենք չպետք է խառնվենք ինչ որ անհայտ ժողորդների, անհայտ քրիվների մեջ։ Հասկանում եք, եթե մենք դրանց համար նշանակություն չունենք, անհայտ ենք, այստեղ նրանք քենսական շահեր չունեն։ Ողթեուշ նրանք հետ կքաշվեն։ Եվ նրանք անգամ եթե ասեն որ մենք կոկնենք, աջակցեն, ի վերջո մեզ դաշնակից չեն լինի։ Եվ տեսեք որ նախ Հենց ի՞նչմա 200 քառակուսի կիլոմետր գրաված է Հայաստանի տարածքից։ Մեր այս խումբը ասում է, դե Ղարաբաղը ցեղасپانեցին, լավարեցին, որտեւ իրանց տարածքներ, որը սուտ է, իհարկե այդպեսի բան չէր կարելի հանդուրժել։ Եվ նրանք հոստանում էին, որ ցույլ չեն տա, որ էթնիկ զտում լինի Ղարաբաղում այտեր խապվեցինք։ Հիմա ասում են դե լավ, դե մեր տարածքն է, մեր տարածքը կկապեն։ Հենա 200 կիլոմետրը արդեն զբաղ բան են, վերցրել են ադրբեջանցները։ Իսկ ինչի՞ չքան պատժամիջոցներ, նրանք բոլորը ասում են, որ պատժամիջոցներ չի լինելու։ Եթե նրանք անգամ պատժամիջոց չեն ուզում կիրառել, ռազմական օկնություն նրանք մեզ կդրամադրեն, մեք դรามա ասել են խոսացել։ Եվ և խոսացել, և այդ ուժերը, ասենք ինչ որ ուժեր պետ բաց ներ վրաստանը ինձի որոշ տեղեկացնելով իզլեսեթի դիզայնից որի՞նչոր խնդիրներ կան։ Բա դուք տեսնեք։ Ամեն դեպքում։ Տեսնեք, ես գուզենա իհարկե որ սա հասնեն այստեղ, բայց վրաստանը անցել անգամ փաκέտի սահմանաչի մեզ համար։ Ահա, խնդիրը շատ ծուր խնդիրներ կան։ Պետք են այնպիսի դաշնակիցներ, որոնք կենսական շահեր ունեն։ Եվ ոչ թե մենք իրենց բացատրենք իրենց շահերը ինչ է, ինչպես մենք 35 հեկտարի ռուսներին բացատրում ենք, որ դուք մեզ պետք է միշտ ֆրկեք, միշտ օգն Իրանը մենք ի՞նչ անենք։ Մենք ունենք Իրանը, որը մի քանի անգամ կտրուկ ձևով ասել է, որ Հայաստանի սահմանի խախտումը իրենց համար բան է, casus belli, այսինքն դրան կգնան ըը պատրիոտիզմի, որով ո՞տեր նրանք ցույց են կարող տալ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ծուլվեն եւ ՆԱՏՕն մտնի คասպից ծովը։ ՆԱՏՕն, այսինքն ներկայություն կունենա նա գազպիսով ու եւ շրջապատվում է իրանը շրջապատվում է եւ դա իրենց կենսական շահն է նրանք նրանք պատրաստ կլինեն արյուն տալ դրա համար քանի որ տեսնում են կենսական շահը իրենց շահերից ելնելով ոչ հայերը սիրուն հաշկի դի համար այո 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 այսինքն որ մենք պետք է հաշվարկենք պետք է հաշվարկենք ոչ թե տրվենք այդ կրկերի մեր զգացմունքների տարօք աչիկյան տեսեք իշխանությունների անվտանգության եթե կարելի է համարել անվտանգության կոնցեպտ հա իշխանությունների մեր կոգնիտիվ ներկայացված Իրանք ասում են՝ լավ, մենք պետք է գնանք խաղաղության, քանի որ դաշնակիցների պարագայում մի քիչ դժվար վիճակ ես, է ծտեսվել աշխարհաքաղաքական այդ նոր կարգի հաստատման փուլում։ Եվ պետք է մենք լեզու գտնենք մեր հարևանների հետ, Թուրքիայի, Ադրբեջանի, եւ դրանից հետո, երբ հաստատվի խաղաղություն կամ խաղաղության խաշմելոգ, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը, այ այդ անվտանգության խնդիրը սուր չենք զգա, այսինքն Թուրքիայից սպառնալիքը կվերանա, Ադրբեջանից կվերանա սպառնալիքը, եւ մենք կապրենք խաղաղ տարածաշրջանում։ Գրեթե ցախելագարվելու բան է։ Մի օր ասվում է, որ նրանք ուզում են մեզ թեղասpanեն այդուն մարտիկ չեն ասում որ էթնիկ զտում եք ատարվում հետ ասցին չի կատարվում հետ ասցին կատարվում է ա, հետո ասցին որ Թուրքիան ուզում է վերջացնել հայոց ցեղասպանությունը ավարտել դա 20 թվականին էր ասում նոր խաչի ասում է հետո փոխվում է հետո ասում է նրանք երևի կարծում են որ եթե նրանք չգիտեն միջազգային հարաբերությունների տեսությունը պատմությունը ուրեմն նրանք կարող են իրենցը ստեղծել իրենք կարծում են որ եթե դու անզոր ես եւ եթե քո տարածքով ինչ որ երկաթուղի անցնում քո վրա չեն հարցակցու Ինչի հիմնար վրա է դառվում։ Ես չգիտեմ։ Կադաստրի թուղթ կունենանք, միջազգային համայնությունը մեզ կպաշտպանի։ Դե մենք շատ կոպիծը ձևակերպում արեցի։ Դե մենք խոսեցինք դրա մասին, մենք 3 տարի առաջ պայմանավորություններին ադրբեջանի հետ դատապալվեց, Ուկրաինայից ներուսների հետ Մինսկի պայմանագիրուն էին դալտապալվեց, 8200 թվականներին տասնյակ պայմանագրեր եղան ռեհան միացելնակները եւ ռուսաստանի միջեսովետականության միջով, դա բոլորը հիմա չարգարվաց, մեկը չմնաց մեքը չմանած բոլորը հիմա չեք չարգվեցին մալոտով իբեն դրոպը պապանագիրուն էին որ հիտլերը չի հարցակվի հայ սովետականի համար դա երբ դապ տապալվեց որ ո՞մեկը ասեմ ոքանի անգամ այսինքն եթե դուք ոչինչման չգիտեք մարդ բերեք թող դես հուշի թող գրի դուք կարդացեք թղթից կարդացեք այսպիսի բաներ չի կարելի ասել դե չի կարելի, բայց ակադանջներին շատերի հաճույք է, չէ, այտ ամեն ինչը լավ կլինի։ Այո, խաղաղության դարաշրջան ու հասկանալի է, պարոն Խաչիկյան, որ որովհետեւ շատ բարձ իրավիճակում են կանընդհատ նեգատիվ նեկատ ինֆորմացիա հոսքեր եւ դրական ինչ որ բան է ասվում, արդեն մարտիկ ակամայից սկսում են անկալել։ Հիմա նույնը պատերազմի վերսկսման ըստանգի մասին է, հա։ Տեսեք Ադրբեջանը Վերջերս կարծեմ մեկ շաբաթ առաջ ուլտիմատում ու ներկայացրեց Հայաստանին, որ պետք է իրեն հանձնի 8 գյուղ։ Եվ շատերը մտածեցին, որ սա պատերազմի նախ երկանք է։ Ինչպես եղավ Արցախի դեպքում։ Նրանք ասում են, 8 գյուղը մերն է եւ մենք պետք է դա ունենանք վերցնել։ ու Пլյուս դրան մի չանսկա։ Այսօր Ադրբեջանի ներկայացուցիչը Եվրոպայում ասել է, թե մենք չենք պատրաստվում հարձակվել Հայաստանի վրա։ Ա, բայց եթե ութը գյուղը իրենք համարեն իրենցը դրանք վերցնելը չի համարվում ըստ էության հարցակում Հայաստանի վրա այդ դրամաբանությունն էլ կա հիմա շատերին հետ արկնում է մենք ավելի մոտ ենք խաղաղությանը թե ավելի մոտ ենք պատերազմին հը լրացնելով իմ նախին պատասխանը կար նաև 1920 թվականներին քանի խաղ, անգլ, որ վոջանգլան ոչ ֆրանսան չէին ուզում նոր պատերազմ Գերմանիայի հետ, ինչ որ խաղ պրոցես սկսվեց, դա հիմնականում իհարկե անգլացիների պատճառով կնկվեց Կելոկբրիանի պակտ, որը արգելում էր պատերազմը։ Պատերազմը ապորին էր դառնում աշխարում, եւ հետո եթավ Փարիզի դեկլարացիան, որը արգելում էր ապոդինիշ հրչակում պատերազմ եղավ նաև ազգերի լիգան, որը դա դու չէր Առա դա առաջին համաշխարհային պատերազմ համաշխարհայինից հետո եւ եկավ երկրորդ համաշխարհային պատերազմ, այս որևէ հրչակagir, որևէ պայմանագիր, որևէ պակտ պակ, ոչինչ չօկնեց, չէ։ Հիմա ադրբեջանի անկլավների հարցը։ Նախ նրանք դա շատ են ասել եւ դա պահանջում են, հետ չեն քաշվել դրանից։ Եթե նրանք ստանան այդ անկլավները, ապա են ասելային մենք կտրվում ենք մեր հարևաններից։ Երկրորդ այնտեղ շատ հնարավոր է տեղադրվելու են ինչ-որ զինուշ, քանի որ դա իրեն եւ խոսում են որ պետք է այդ անկլավների անվտանգությունը ապահովեն մեր ուժերը անկլավները ստանալուց հետո նրանք ուզելու են ճանապար դեպի այդ անկլավներ դա տرامաբանական եթե սա մեր տարածնի մենք ո՞նց եք անցնելու սերվիցուտի իրավունքը միջազգային այո իրավունքն էլ այո այո դա պահանջ են դա դրանից հետո նրանք ուրիշ պահանջներ կունեն եւ նրանք ասում են որ մեր հարցերը դեր լուծված չեն դանկը ասում են որ այո մենք ուրիշ հարցեր ունենք հայերին դառնի եւ ամենակարևորներից մեկը դանկլավներն է երկրորդներ ադրբեջանցիների վերադարձը եւ իրենց անվտանգությունը պետք է ապահովեն ադրբեջանի ուժերը Դե հիմա չեն հավատում որ կարող է նման բան լինել ասենք Երևան ինչ որ թաղամասում վերադառնան ադրբեջանցիները եւ ապրեն Ես 35 տարի չէ հավատում որ աշխարհը աչկերը կփագի եւ կհանդուրժի հայոց ցեղասպանության շարունակությունը բայց մենք տեսանք դա մեր ցերունդը ականատես եղավ հաջորդ հայոց դեպոր տերանման եւ ցեղասպանությանը ես չի կարծում այսպեսի բանկը լինի բայց եղավ տեսակ ով որ չի հավատում թողնային ինչը հիմա կատարվում գազայում 11000 զող եւ իհարկե իսրայելի վրայ այդ bárbarossa կան այդ հարցակումը տեղի ունեցել այնտեղ էլ զոհեր կային պետք է օբյեկտիվ լինել 11000 զող որ 5000-ից ասեն 6000 երեքա Կեսից չա դուք ավտայգ որ քաղաքակիրթ աշխարհում այսպիսի բան հնարավորը ես չէ։ Շատեր նույնիս ողջանում են Իսրայելի գործողություններին։ Ասում են որ դա անհրաժեշտություն էր եւ միշտ իրելի Միացյալ Նահանգների պետք կարտողարության ռեկովերը դա ասած մի քանի անգամ, որը ես համարում հանցագործություն։ Եվ դա ովերևի առնչություն ունի Միացյալ Նահանգների հետ կամ Ամերիկան ժողովրդի հետ։ Բացաբակ նրանք ինչոր իշխան են ներկայացնում այնտեղ։ Բոլորըս գիտենք ինչ։ Այսինքն who is the nail ինենց խոսքի վրա։ Ես չեմ։ Դուք ասում եք նեգատիվ։ Այո, պետք է ինչ-որ pozytiv բան, հա, араչարկել, դրական բան։ Հոգեբանությունն է, ֆիզիոլոգիապես մարդիկ արդեն չեն կարող մնկալը։ Դեպրեսիայի մեջ գտնվողը չեն կարող, չնայած վերջին 5 տարին բավականին դժվար է դրա հետ պայքարելը։ Ինչ է պետք անել։ Պետք է լինեն կոմպետենտ ռեկավարներ, որոնք կարողանան Եվ Իրանի հետ լսու կտնել, եւ Ռուսաստանի, եւ Արեմուտքին բացատրեն, որ մենք դες շատ սիրում ենք, մենք դες այդ հայտարարությունները շատ սիրում ենք, որ դուք մեզ ծափահարում եք, որ մենք, մենք մեր երկիրը հանձնեցինք։ Դա շատ լավ է։ Բայց դուք պետք է հասկանաք մեր իրավիճակը։ Եվ այս իրավիճակում այո, մենք պետք է համագործակցենք մենք հարևանների հետ եւ ինչու ոչ Իրանի հետ, եւ դուք եք դա անում։ Եվրոպան էլ որոշ ծրագրեր ունի Իրանի հետ։ Սա պրոֆեսիոնալ, պրոֆեսիոնալ դիվանագետի մտնող բան է։ ը որը կարողանա բոլորի հետ հաստատել այնպիսի հարաբերություններ, որոնք դες պետք են։ Օրինակ մարդ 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 կանց միշտ, օրինակ դու ունես գործընկերներ, ունեն գործնական հարաբերություններ ու դու իրենց հետ։ Դու ունես ձեր ընտանիքը, ընտանեկան հարաբերություններ ունեք իրենց հետ։ Դու ունեք, ասենք, չգիտեմ, մարդ ընկերներ, ռոմանտիկ բաժները, թե չէ, ամեն ինչ այդ խառնել, ամեն մեկը իր տեղը ունի։ Բայց պետք է մարդ, որը իմանա, թե դա ինչպես է արվում, որտեվ այս մարդկանցով դա չի ստացվում։ Բարո քաչիկյան նույնիսկ ճողորթավարությունը պաշտպանելու համար արևմուտքը չի միջա մտելու տեսեք ասում են մեր բրենդը ճողորթավարությունն է այի տարբերությունը Ադրբեջանի Հայաստանում որտավարության մակարդակը ավելի բարձր է։ Հմմ։ Եվ արևմուտքը գնահատում է դա, ծափահարում են Չե Նիկոլ Փաշինյանին ասում են, գեծ է Նիկոլ Փաշինյանը։ Շատ լավ է, շատ։ Հա, այ դա պաշտանելու համար նույնիսկ չի միջամտելու արևմուտքը։ Ինչ է կարծում։ Դե եկեք նայենք օրինակներին։ 3 տարի առաջ մենք Թավշա դեմոկրատիա չէինք, բայց ինչու՞ մենակ թողեցին։ Վրաստանը դեմոկրատիա չէր 2008 թվականին, որ մենակ թողեցին ռուսների դեմ։ Թուրքիան է դեմոկրատան, որ իրենց ամենակարևոր դաշնակիցն է, դա դեմոկրատական պետություն է, Սաուդյան Արաբիան խոսացել են դրա մասին։ Նրանք դեմոկրատիաներին օգնում են, բայց ընկերություն ենանում ավտոկրատ երկնարի հետ եւ չեն աջակցանում ուրիշ դեմոկրատական երկնարի, որոնք իրենց հավատալով 5 տարի առաջ արեցին այս ողբերգությունը, որը կոչվում է հավしゃ հեղապողություն։ Բայց ինչու, ինչու չեն պաշտպանում ես այդ ժամանակ։ 3 տարի առաջ որտեղ էր Եվրոպան։ Իսկ ցարփահարում են ես առաջարկի, գիտեք ինչ, նա պետք է կետերով ասեր, որ ամեն կետին ցարփահար են։ Ես հանձնեցի Արցախը ցարփահար էին։ Ես 120.000 մարդ դարձրեցի փախստական։ Բราvo թող ցարփահար էին։ Ես հայոց ցեղասպանության հաջորդ էջը գրեցի, 엘ի բարս 엘ի ցարփահար էին։ Ես Երևանում փողոցներում խաղաց բ բարձքած բռնում իմ իմ հրահանգով բռնում խեղտում օլորում տանում ծեծում ձերփակալում բราวո բราวո դայլ դայլ թող ողջունեին որպես դեմոկրատական պետության ռեկավար ասացի որ պետք է ասֆալտ ու տեն եւ բետոն լիզեն թե ինչ որ բան լիզեն բորդյուր բորդյուրներ լիզեն այո դա էլ է շատ թավշիա եւ շատ եվրոպական պետության ռեկավարի խոսք դե թող ամեն ինչ ասել կետերով թող իրան ծափահարեին այսպեսի գիտեք ոնց որ մեզ ձեռ առնե Առոնցու որ մեր ազգին ձեռ առնեն եւ սա չի չի կանգնում սա ամեն օր ինչ որ նոր նոր այսպես ողբերգություն է գալի մեր գողին։ Պարոն Խաչիկյան, իրենք առաջնորդում են ինչպես դուք եք ասում իրենց շահերով։ Ունեն շահեր միջամտել օն դ նույն Ադրբեջանի հետ, Ալիևի հետ, որը բռնապետական։ Ահա, բայց իրենց ընկերն է, գործ ընկերն է, բստայելի գործ ընկեր։ Այո, բստայելի եւ կարեւոր գործ ընկերն է, շահերով են առաջնորդում։ Բայց ինչպես է ստացվում, որ հայ հանրության շատ մեծ մասը Եվրոպային անցալում է որպես մի քիչ իդեալիստական, հա, որ ամեն բանը mm. կարող է ինքը միջամտել, փրկել, չնայած պատմությունը այլ բան է ցույց տալիս, բայց mm. դա ամենևին էլ Եվրոպայի մեγάդրելու խնդիրը չէ։ Ուղղակի ամեն պետությունը առաջնորդում է իր շահերով։ Ինչու՞ մեր մոտ չի ստացվում առաջնորդվել մեր շահերով որը դեպի մենք բոլորը շատ սիրում ենք Եվրոպան եւ եվ ինձանից շատ Եվրոպա սիրող չկա ես ես հավ, հավասարում եմ եւ ֆիռենց պատմությունը եւ լեզու, լեզուները եւ ֆիռենց քաղաքկրթությունը եւ այլն ես շատ շատ սիրում եմ եւ ուսումնասիրել եմ տասնյակ տարիներ բայց մենք մեր սերը չեն կարող անջատել գործից ես գնել եմ այնտեղ ամենաբարձ գործն է եթե կարելի թույլտակ ավելի մի քիչ ավելի ժորթական օրինակ բերեմ օրինակ դու կարող ես ունենալ կին կարող ես ունենալ ընկերուհի կամ չգինեմ որոշ մարդիկ երկուսն էլ կարող են նան։ Իրենց հետ օրինակ զբաղվել շ ռոմանտիկ նախաձեռնություններով։ Երբ կարող է կունենալ, ասենք ինչ-որ կոնֆլիկտային սիտուացիա ձեր իրադրություն ձեր ասենք թաղամասում որտեղ պետք է որը հերինագություն ունեցող մարտիկ։ Բայց դուք չեք փոխելու դրան, տեղը եւ ձեր կնոջը եւ ձեր ընկերուհին կանչեք որպես ինչ-որ կոնֆլիկտային իրավիճակ հանգուցալուց փի եւ այդ հերինագություն ունեցող տղաների տանը կռոմանտիկ նախաձեռնությունների համար։ Գոնի ինձ ժամանակ այդպես չէ։ Գիտեք ամեն ինչ իր տեղը ունի։ Պետք չէ խառնել իրար։ Ես էլ եմ շատ սիրում եմ Եվրոպան։ Դուք այդ նույն Եվրոպան կարող եք սիրել, բայց ի՞նչ նշանակություն որ Եվրոպան դեզ տարբեր տարբեր բաներ են։ Մենք այս տարբերությունը չենք կարող հասկանալ, քանի որ մենք էմոցիոնալ ազգենք եւ մեր կրթական համակարգը շատ վատ, վատ վիճակում է։ Հիմա մենք չենք տեսնում դրա տարբերությունը, նայեք Թուրքիային, սովորեք մեր ծշնամիներից։ Թուրքիան շատ լավի վարվում է դիարաբերություն ունի եւ Ռուսաստանի հետ։ Ադրբեջանը նույնն է անում եւ Ռուսաստանի եւ Թուրքիայի հետ։ Վեց ռազմինվոր է սپانում, եթե ոչ շատ։ Ներգացություն է խնդրում։ Ուղղաթիրը խփու, խոսում է իրերգացությանը խնդրում եւ հիանալի հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Դա քոչվում է դիվանագիտություն։ Ի՞նչ կարելի։ Նա լավ ջադյայա, սա վատ ջադյայա, սա մանկապարտես չի։ Դրա համար պետք է ունենալ եւ էլիտա, որը մենք ճունենք, վիճակ՝ միտք, քաղաքական միտք։ Եվ ռեկավարություն, որը հասկանում է դիվանագիտության եւ ռոմանսի տարբերությունները, որ Շարլզնաուը էլի լսեք, ոչ ոք չի ասում, մի լսեք։ Դե շատերը այդ արմով շփոթում են, տեսեք, եթե ասում ես, չէ, Եվրոպան չի կարող լինել ռազմաստրատեգիական դաշնակից Հայաստանի համար, այս ասում են՝ դու կողմ եք բրնապետությանը, դու կողմ եք դիկտատուրային, դու դեմ եք արևմտյան արժեքներին, դու դեմ եք, ի՞նչ գիտեմ, մտ ությունների, ժողովրդավարությանը մարտուիրակներ, բայց դա ամենևին էլ այդպես չէ էդ նույն դեմոկրատական եվրոպայի այդ եվրոպական արժեկները չխանգարեցին, չէ՞, որ մենes խոստանալուց հետո որ չի լինել էթնիկ զտում մեր աչքի առաջ 120000 մարդ այնտեղից դուրս եկավ և, և, եւ այստեղ անգամ որևէ լուրջ ներկայություն չկար մեդիաների եվրոպայում, 5-6 ալ կանալներ եկե եւ գնացին եւ մենք մեր մասին ընդհանրապես չեն խոսում։ Այսինքն դա չխանգարեց իրենց արժեկներին։ Եթե նրանք, հասկանում եք, եթե նրանք որևէ բան հասկանային միջազգային հարաբերությունների տեսությունից կամ պատմությունից, նրանք չեն խառնի ներքին քաղ ը բան միջավայրի հետ այնտեղ մեծ արբերություն կա քանի որ կրթություն չունեն չեն հասկանում չեն ուզում ունենալ դրա համար ասում ենք պետք է պետ լինենք բ, բ, բր, բրնապետներից հրաժարվենք լինենք, ա, կետ, են, եւ լինենք արեմոտ կետ միջազգային հարաբերությունների հիմնված են շահերի եւ ուժերի հարաբերությունների վրա ոչ թե ծաշակի եւ կենցաղային կարիքների այդ նույն ծաշակը դու էլ դուք էլ դուք էլ կար էլի netflix-ն ահեք էլի գնացեք եվրոպայից ապրանք բերեք ոչ ոք չի ասում դա մի արեք բայց երբ որ թուրքական տանկերը դան այստեղ դոք սնիկերսներով չեք պաշտպանվելու հասկացեք որ տարբերություն կա դրա մեջ ես չգիտեմ elite plus-ը դա բացատրել դա նայ վելուցական հարույթի քննի դա այդ եղել հա երկու մասի է բաժանված մի մասը լրիվ ռուսական ուղղությամի մասը լրիվ արևմտյան վոլեյբոլն է կներեք գնում եւ այն արևմտյանն է ամեն տարի ես չգիտեմ ռուսականը ինչ է ստանում արևմտյանը 30 միլիոն դոլար է ստանում ամեն տարի ինն հազար կազմակերպություններ ունենք այստեղ ք 40-ը ամենախոշոր 40, ամենա 40 կազմակերպությունը այդ 30 միլիոն դոլարը յուրացնում են եւ մեզ անընդհատ այս հեգեատները պատում են այո մենք պետք ենք է angkերներ լինենք միացյալ նահանգների հետ այո մենք angkերներ պետք է լինենք եվրոպայի հետ եւ ռուսաստանի եւ ամեն ինչի ամեն պետությունից պետք է վստանենք այն ինչ որ մեզ պետք է ինչպես անում է Թուրքիան ինչպես անում է Ադրբեջանը ինչպես հիմա սովորեցին անել վրացիները սովորեցին դրանք էլ են մեզպես բռնկվող 2008-ին իրանցել մենակ ողացին։ Նրանք էլ են, չէ՞, դեմոկրատիա։ Սա ակաշվիլի մտեղժմարտը, տեսակ ինչ վիճակում է նստածա բանտում։ Ո՞ր է արևմուտքը։ Ինչու ինչու չողնեցին իրենց ռեկավարին։ Պարոն Խաչիկյան, վերջին հարցը փորձենք ամփոփել։ Հիմա շատ են խոսում, որ ձևավորվում է նոր աշխարակարգ, այն աշխարակարգը, որը կար, այլևս չկա։ Այդ աշխարակարգի ձևավորման գործընթացում Հայաստանը հիմա որտեղ է։ Եվ արդյոք պետք է ընտրել տեղ մենքի մտա դարել են քաղաք քարտ մենք ունեն էինք որոշ ազդեցություն այս ռեգիոնում բայց մենք դա կորցրեցինք 5 տարի առաջ մենք կորցանեցինք մեր արտաքին քաղաքանությունը մեր հարցերը ինչպես միշտ ինչպես 19-րդ դարում լուծում են ուրիշ պետությունները եւ մենք իրանցից ողակի խնդրում ենք որ մեզ օգնեն մեզ փրկեն ինչպես միշտ ամեն ավանդույթն է աշխարհը գնում է դեպի շատ վտանգավոր շարունակում է գնալ դեպի դեպի շատ վտանգավոր անկայունության շողջան որը կարող է երկար տարին էլ տևել ձև ձևաբովում եմ միացալ նաններ արևմուտքը մեկ բևերը եւ երկրորդը ռուսաստան-չինաստան բևերը մեր ռեժիոնում ունենք ตุրքիան, որը երկու երկուսի է դել խաղում եւ իր շահերն է դապնում ունեն իրանը, որը հակաարևմտյան է, ռուսական է։ Այստեղ պետք է կարողանալ խաղալ, իսկ շատ նուրբ խաղ է, պետք է կարողանալ ձեր շահերը առաջ տանել, ոչ թե մտածել ուրիշների շահերի մասին եւ գույր հավատալ, ոչ մեկին պետք չէ գույր հավատալ, ոչ ռուսաստանին, ոչ արևմուտքին, ոչ իրանին, պետք է հաշվարկել մտածել այս թվերին նայել mm. մտածել ինչպես ամրացնել ձեր ռազմական ուժերը, ձեր տնտեսությունը, տեխնոլոգիաները, վստահելի դաշնակիցներ գտնել եւ իհարկե ի վերջո ինչ որ համագայինության գալ եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, բայց ոչ ծնկի գալով եւ ոչ անզոր լինելով, անզորներին այս աշխարը ոչնչացնում է Եվ ու կարդ այն մարտիկ, ովքեր կարծում են որ մենք Շվեյցարիա կարող ենք դառնալ։ Եթե մեր հարևանները լիներ Ֆրանսիան, Գերմանիան եւ Իտալիան, այո, մեն կարող ենք Շվեյցարիա դառնալ, բայց մեր հարևանները ոչ եվրոպական հարևաններ են, որոնք պատմություն ունեն ցեղասպանության, մեզ ցեղասպանելով, որը եղավ մի 1.5 ամիս առաջ չէր մեր աճկերի առջ։ Պետք է մտածել սթաբ, պետք է բերել կոմպետենտ մարդկանց, ովքեր գիտեն ինչպես եկավարել երկիրը եւ ինչպես դիվանագիտությամբ զբաղվել։ Շնորհակալություն հյուր Ամնիստեն վրդի համասարանի քաղաքագիտության դոկտոր Հայաստանի արվելագետների միության անդամ Արթուր Խաչիկյանին կհանդիպի